որպիսի անվտանգության ապահովի մեծ համանապազորքերը եւ մեր զինված ուժերը հատվածներ կան նաեւ ռուս համանապազորքերը տեղակայվում են այնչափով որպիսի այդ անվտանգության երաշխիքները լինեն բավարար Եվ այ այդ առումով աշխատանքները շարունակվում են և քանակական եւ որակական առումով՝ Այս Սյունիկի անվտանգություն։ Սա հատված է հունվարի 20-ին Հայաստանի Հանրապետության փոխարչապետ Տիգրան Ավինյանի հայտարարությունից։ Այս սուսադրող հայտարարությունից օրեր անցել ՀՀ ԱԱԾ-ն հաղորդագրություն է տարածում, նշելով, անվտանգության նկատառումներով պայմանավորված ԶԼՄ-ներն այս ուհեծ Սյունիկի մարզի սահմանային վայրերում թեմանել Լուսաբանելու համար պետք է ստանան ՀՀ ԱԱԾ համաձայնությունը։ Ստացված օպերատիվ իրավիճակով եւ անվտանգության նկատառումներով պայմանավորված, ինչպես նաեւ հիմ կընդունելով Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի համապատասխան տարածքներում սամանային աշխատանքների իրականացման հանգամանքը, տվյալ վայրերում տարբեր թեմաներ լուսաբանելու նպատակով անհրաժեշտ է ունենալ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության մարմինների համադայնությունը, որի համար պետք է նախապես գրավոր, այդ թվում նաև էլեկտրոնային ճարբերակով դիմել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության։ Բացի այն, որ ազգային անվտանգության ծառայության եւ Հայաստանի փոխվարչապետի հայտարարություններում արգayn ակնհայտ հակասություններ Մեդիա փորձագետներն ու իրավաբաններն էլ ահազանգում են, որևէ օրենքով նախատեսված չէ, որ, նախ որ սահմանամերձ համայնքերում կամ որևէ տարածքում լրագրողների աշխատանքի համար պետք է ԱԱԾ-ից թույլտվություն ստանալ։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի նախագահ Լիանա Դոյդոյանը նկատում է. ԱԱԾ-ը որոշում չի կարող կորցնել Հայաստանի սահմանադրության եւ Հայաստանի Հանրապետության օրենքների վերադասությամբ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 42-րդ եւ 51-րդ հոդվածները երաշխավորում են կարծիք արտահայտելու ազատություն ու տեղեկատվություն ստանալու իրավունքը։ Զանգվածային լրատվության մասին օրենքի 4-րդ հոդվի 3-րդ մասը արգելում է։ Առաջին՝ գրակռնությունը, երկրորդ՝ որևէ տեղեկատվություն տարածելուն կամ դրա տարածելուց հրաժարվելուն նպատակողված կամ դրան հանգեցնող հարկադրանքը լրատվական գործնեություն իրականացնողի եւ լրագրողի նկատմամբ։ Երրորդ լրագրողի մասնագիտական օրինական գործնեության խոչընդոտելը 4 Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 164-րդ հոդվածում արգելվում է լրագրողի մասնագիտական օրինական գործնեության խոչընդոտումը ու պատասխանատվություն սահմանում դրա համար Իրավաբան Ռոբերտ Հայրապետյանն էլ նկատում է ցանկացած սահմանափակում պիտի ամրագրվի իրավական ակտով այս պարագայում Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշման մեջ փոփոխություն կատարելու միջոցով Հաշվառնելով որ Հայաստանի Հանրապետությունում դեռ անհիմն կերպով շարունակում է գործել ռազմական դրության իրավական ռեժիմը, ապա հիմք ընդունելով ռազմական դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 8-րդ հոդվածը, ցանկացած համանաֆակում պետքի ամրագրվի իրավական ակտով։ Այս параգրաֆում Հայաստանի Հանրապետության կառավարության 27 սեպտեմբերի 2020 թվականի N 1586 ն որոշման մեջ փոփոխություն կատարելու միջոցով ռազմական դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն համանախագումներ մցնելու իրավունք ունի բացառապես Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ ԱԱԾ-ն, հատկապես ԱԱԾ-ը համանախագazորքերը սոցցանցային գրառումն նման համանախագում մցնելու իրավունք չունեն։ Հայրապետյանը նաև ընդգծում է, որ չկա նաև որևէ իրավակարգավորում, թե ինչ հետևանք կարող է առաջանալ, եթե ԶԼՄ-ները չհետևեն ԱԱԾ-ի հայտարարության պահանջներին։